Ասենք ուրա դուս գալի շամեն մենք դիմապես կասենք սա վերի փոխանակ է սրանով չի գործածված քեկությունն է մեր մասնում որ բեռնատարի եկե ոլորանում Հապաշ մեկ է գյուղի միջով ավելի դանդաղ չեն անց ծմերը բեռնատարները եւ այնտեղ ընդդիա սրանով երթևեկում են այս բանը ամբողջ ծմերն է ստեղ շինարարական տեխնիկա է բանը սպասարկում են այո իրանց ընդհանրը 60 օր է ժամկետը այսինքն մնացել ասֆալտան 90%-ով ամեն ինչը վերջացած է ասֆալտը ասֆալտը 2 կիլոմետրով երկարն ու բայց արագ լայն են արել սա նորմալ բարձր է բարձր է Հավարև կողելա, ստեղ կարելի մեջ ճանան այդ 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 ճանան այդ